Հետաքրքիր է։ Ներկաների մեջ զախլիկներ կան։ Իսկ կան այնպիսիները, որոնց փոքր ժամանակ կրոնափոխ անելով ստիպել են, որ գրեն աչով։ Ինչպես շատ հետ գուշակեցիք, այո, ես էլ եմ զախլիկ։ Ու դեռ հիշում եմ, թե ինչպես փոքր ժամանակ, թե տանը, թե դպրոցում ծնողներս եւ ուսուցիչները ստիպում էին, որ գրեմ աչով։ Հիշում եմ նաեւ դասընկերների զարմացած հայացքները։ Երբ առաջին անգամ դասանում ձեռքս վերցեցի կավիճ ու փորձեցի գրել։ Այս ու այն կողմից լսվող քրքչոցների պատճառը հետո միայն հասկացա։ Պարզվեց, որ դասանի միակ զախլիկն եմ։ Եվ շուտով դասընկերներից կողմից ստացած ծուրթատ մականունը, որը հետագա 10 տարիների ընթացքում անդադ ստիպում էր մտածել, որ նման չեմ ուրիշներին, որ այն ամենը, ինչ ուրիշների մոտ ճիշտ է աշխատում, ինձ մոտ վնասված է։ Իսկ ահա համալսարանական տարիներին նախկին ծուրթատը ձեռք բերեց որոշակի գիտական իմաստ, պարզապես զախլիկ։ Եվ հենց այդ ժամանակ էլ պարզեցի, որ աշխարհում ինձ նման վնասված աշլիկները բավականին շատ են։ Մեր երկրագնդի բնակության 10-ից 17%-ը զախլիկ է։ Ավելին, օգոստոսի 13 համարում է զախլիկության միջազգային օրը։ Իսկ որ մի աշլիկը կարող է հպարտանալ, որ գոյություն ունի աշլիկության միջազգային օր։ Իհարկե ոչ ոք։ Նյու Յորքի Սենթ Լորենս համալսարանում իրականացված հետազոտությունները պարզել են, որ զախլիկներն իրենց մտավոր զարգացվածությամբ 30%-ով ավելի են աշլիկների համեմատ։ Գիտնականները այս փաստը պարզաբանում են նրանով, որ զախլիկների մոտ բավականին լավ զարգացած է ուղեղի աջ կիսագունդը, որն էլ իր հերթին պատասխանատու է մտածողության եւ երևակայության համար։ Ահա սա է պատճառը, որ զախլիկները բավականին առաջատար են գիտության, տեխնիկայի եւ արվեստի բնագավառում։ Ցավոք հաճախ ծնողները զախլիկությունը թերություն են համարում եւ ամեն մի ջանք չեն խնայում երեխային աչով գրել սովորեցնելու համար։ Հոգեբանների վստահեցմամբ խստիվ արգելվում է երեխային աչով գրել սովորեցնելը։ Դա ոչ միայն հանգեցնում է բարդ հոգեբանական սթրեսների, այլև կանխում է երեխայի առաջադիմությունը։ Հայտնի հոլիվուդյան դերասան Թոմ Կրուզը մինչ օրս էլ դժվարանում է գրել ու կարդալ միայն այն պատճառով, որ փոքր ժամանակ Թոմին ուսուցիչը ստիպում էր, որ գրեր աչով։ Իսկ ահա մեկ այլ հայտնի դերասանուհի Միլա Յովովիչի բախտը պարզապես բերել է զախլիկության բնագավառում։ Հայտնի կինոֆիլմներից մեկում Ժաննա Դարկին կերպարանավորելու համար նա ստիպված չէր զախլիկ դառնալ, քանի որ հենց ինքը Ժաննա Դարկը նույնպես զախլիկ էր։ Հայտնի զախլիկներ են Մարկ Տվեյնը, Հուլիոս Կեսարը, Լեոնարդո դա Վինչին, անգամ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման նույնպես զախլիկ է։ Հայտնի զախլիկ է նաև ամերիկյան Microsoft միջազգային ընկերության տնօրեն Բիլ Գեյթսը, որն էլ վերջերս հանդես եկավ հատուկ զախլիկների համար նախատեսված համակարգչային մկնիկների ստեղծման գաղափարով։ Ընդհանրապես զախի արտադրանք հասկացությունը բոլորովին էլ նոր չէ։ Այժմ համաշխարհային շուկայում լայն տարածումներ մի շարք կենցաղային պարագաներ, որոնք նախատեսված են զուտ զախլիկների համար։ Մասնագետների վստահեցմամբ այս ամենը իրականացում է զախլիկներին աշլիկ դարձնելու փորձերը կանխելու նպատակով։ Ես ուրախ եմ եւ հպարտ, որ պատկանում եմ աշխարհի բնակչության այն չնչին 17%-ին, որ պատիվ ունի զախլիկ կոչվելու։ Եվ ուզում եմ խոսք սուղել աշխարհի բոլոր այն զախլիկներին, որոնց ձեռքերին քանուններով հարվածելով ստիպում են, որ դառնան աշլիկ։ Բոլոր նրանց, ովքեր կաշկանդվելով շրջապատի մարդկանց ծաղր ու ծանակ հայացնելիս փորձում են դառնալ աշլիկ։ Զախլիկներ, երբեք մի կաշկանդեք մարդկանց ծաղր ու ծանակ հայացնելիս։ Հպարտացեք, որ զախլիկ եք եւ միշտ հիշեք, զախլիկ լինելը դա դեռ սխալ չէ կամ բնության թերություն, այլ նրա գլուխգործոց։